միանշանակ է, որ ինչ որ տեղի ունեցել Արևմտյան Հայաստանում, չէ, ինչ որ տեղի ունեցել բյուզանդական քրիստոնեական կառույցների հետ, հայտնի չափով այդ ամենը վերաբերում է նաև ուրեմն Արցախի ժառանգությանը։ Այսինքն Ադրբեջանը այդ ժառանգության հանդեպ նույնպես շատ մտածված քաղաքականություն է վարում։ Այն ժառանգությունը, որ ստեղծվել է անկախության տարիներին, դա պաշտոնապես հայտարարվում է որպես օկուպանտական եւ դրանք վերացվում են առանց որևէ ուրեմն ետին հայացքի, առանց որևէ կասկածի։ Դրանց հետ կարելի է միացնել նաև հայրենական պատերազմի այդ բոլոր հուշարձանները, որովհետև արցախյան ուրեմն գյուղերում որպես կանոն համարյա 90%-ից ավելի ազատագրական պայքարի մարտիկների հուշակոթողները, գերեզմանոցները, բանը ստեղծվել են հայրենական պատերազմում արդեն կառուցված հուշարձաններին կից, եւ այդ տեսակետից այդ երկուսն էլ իհարկե ենթակա են վերացման։